Հանրության այսօր որքան սոցիալական խնդիրները, նույնքան էլ անարդարությունն է մտահոգում, Վանաձորի բժշկական քոլեջում հայտարարեց ազգային ժողովի պատգամավորության թեկնածու Կարեն Կարապետյանը։ Վերջինս նաև նշում է, որ արկա դժգոհությունները արդարացի են, որպեսի օրինակ դատավոր արդար դատի պետք է վախենա, որ կարող է և չլինել համակարգում։ Ստեղծված իրավիճակը իհարկե մտահոգիչ է, յուրաքանչյուրն իր երկրում պետք է պաշտպանված զգա, ավելացնում է պատգամավորը, բարեփոխումներ են անհրաժեշտ բոլոր ուղություններով։ Ես ունեմ pedagogical կառույցներում ազդեցություն, քու երեխան չունի, իմ երեխան, քու երեխան կռվում է, քու երեխային է պատճում, իմ երեխային չի պատճում։ Այս անարդարությունները, որ մարդիկ այսօր ավելի գեղարվածված են անարդարացում մտորոքից, սա փաստաբան է։ Այն էպես չի, որ ձեր մոտ այդ տպավորությունը, իմ մոտ էլ այդ տպավորությունը։ Պետական պարտքի ավելացում, տրանսֆերներ և առողջ ու զարգացած տնտեսությունից մասնահանումներ պետ բյուջե, Կարեն Կարապետյանը հնարավոր եկամուտների տեղն է ցույց տալիս և ավելացնում, առաջինը պետք է ոչ թե ավելացնել, այլ նվազեցնել, երկրորդի վրա հույս դնել չի կարելի, երրորդն էլ միակ ճանապարհն է, ավելի բարձր աշխատավարձ ստանալ ցանկացողի հարցինի պատասխան, պատգամավորն ասում է, նա խնդրում է ճշմարտությունն ասել, որքան էլ այն ցավալի է։ Ամենքը վարում մարդկանցում պանասը։ Հիմա ավելի լավ չի դարը ճշմարտությունը, քան քաղցրսուքը։ Ես ասեցի, ոնց կարա ձեր աշխատավարձերը բարձր տնտեսություն։ Ստեղ եթե տեսնեք լավ, ուրեմն ստեղից կգա։ Մենք 6 միլիարդի արդեն պարտքային պորտֆելի ունենք։ Դուք պատկերացնում եք 6 միլիարդի պարտքային պորտֆելի, սա բավականին մեծ թիվ է, սիրելիներս։ Մենք եսի եթե չաշխատացնենք, էլի պետք է վերցնենք, որ բերենք բյուջե, որպեսզի երկրում հասարակշռություն լինի։ Այսինքն պարտքերի կուտակման ճանապարհով պետք է գնանք։ Մեր քաղաքականությունը պետք է լինի պարտքերի նվազեցման ճանապարհով տնտեսության ակտիվացման և մասնահանումների հաշվին։ Եթե պարարտ թող եղա, այդ դրամը կներոսի երկիր, արդեն վստահություն ունենա, որ այդ գումարները չի կորցնի, վնասով չի աշխատի։ Եվ այդպես կամաց-կամաց կզառնանք պետություն։ Հարց ու պատասխանի շրջանակներում ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանից հետաքրքրվում են նաև, թե որ ուղություններով պետք է ներդրումներ սպասել, խոսքն այս դեպքում անձնական միջոցների մասին է։ Ի պատասխան Կարապետյանը նշում է, որ այս օրերին բացառել է և բացառելու է այդ մասին խոսելը, հասարակությանը ներկայանում է իր անցյալով, բայց ոչ երբեք խոստումներով, տարիներ շարունակ իրականացրած լայնածավալ ներդրումները կրթական, առողջապահական, սոցիալական և այլ համակարգերում երբեք չեն դադարել, որպես հայ մարդ բնականաբար շարունակելու է հնարավորությունների սահմաններում իր ծառայությունը բերել, բայց այսօր հասարակությունը պետք է կողմնորոշվի ոչ թե խոստումներով, որոնք հաճախ ոչ մի արժեք չունեն, այլ գաղափարներով, որոնք իրապես կարող են երկիրը հանել տնտեսական ճգնաժամից և ապահովել ցանկալի առաջընթացը։ Ինչ կա դա, լավ կանենք թե չէ, դուք կտեսնեք, հետո կգնալեք լավ ենք անելու թե չէ, այդքան բանը, երբ որ անհրաժեշտություն կա, գնում ես մի քիչ գեղեցիկ այդպեսի բաներ ես ուզում ներկայացնես, որ հարության ուշադրությունը գրավես, որպեսզի ձայն գործա, դա սխալ է ես համարում և մի քիչ դա անգամ անբարոյական։ Հանդիպումը Կարեն Կարապետյանը ավարտում է լավատեսական տրամադրվածությամբ, նաև համախմբման կոչով, վերջերս նշել էր, որ մեր ամենամեծ խնդիրներից մեկը հուսալքությունն է, այսօր ամենակարևոր գործոնը պատրաստակամությունն է, կա գումարած հույս, հավասար է արդյունքի, որին պետք է հասնել համատեղ ուժերով, ձեռք ձեռքի տված։ Ուրեմն այդ հույսը մի կորցրեք և բոլորս իրար հետ պետք է պայքարենք, լավ կլինի վաղը, թե չէ, շատ դժվար ասել, պայքարելու եմ, թե չէ, հաստատ, ինչպես ես պայքարելու, գլուխս կա աշխատելու, այսքանը շնորհակալ։Լավատեսությամբ ավարտեցին, բարձր տրամադրությամբ նորից շարունակեցին, ավանդույթի համաձայն լուսանկար, որը սակայն Վանաձորի բժշկական քոլեջի ուսանողների համար քիչ էր, նաև ինքնանկար։ Շատ լավ տպավորություն էր, մեծ հույս էր կապեցինք, իր ասելիքից, ամեն ինչից, մեծ հույս էր կապեցինք։ Շատ լավ տպավորություն էր, իրանք գործի մարդիկ են, ես գիտեմ։ Ամեն ինչ նորմալ էր, լավ էր։ Շատ լավ տպավորություն էր, շատ։ Ոյակապ մարդ խելացի, ինչ կնասել, ամեն ինչ հասկանալի է, պան։ Շատ է, ուզում տեսնեի, ինչ դուր եկավ, իրա մտերմիկ, մտահոգ ելույթը, վստահություն էր ներշնչում,
Իսկ հիմա մեր ժողովրդի մեջ կա հավատի վստահության դեֆիցիտ։ Բայց եթե այդպիսիներ լինեն, ինձ թվում է լավ կլինի։ Լավ ազնվություններ, սիրեցի։ Սարգիս Գոքորյան, Արեն Ավագյան, Մոլորակ։ Ես ձեզանից մեկն եմ, Կարեն Կարապետյան։